Բարև ձեզ, հայ ժողովուրդ։ Մենք այսօր ձեզ հետ հանդիպում ենք, այսօր հոկտեմբերի 16-ն է, մեր YouTube-յան ալիքում հերթական անգամ մեր հանդիպում ենք, ու ուզում եմ ասել, որ շատ շնորհակալ եմ, որ դուք բոլորդ շատ ակտիվ եք մեր YouTube-յան ալիքում, խնդրում եմ բաժանորդագրվել, դու գիտեք, դիտումները շատ մեծ են, ու միաժամանակ շատ կարևոր է ձեր բաժանորդագրումը, քանի որ դա ուժեղացնում է մեր հնարավորությունները տարածել մեր ճշմարտությունը, մեր մտքերը, մեր առաջարկությունները, և սփյուռքայության շրջանակներում, և Հայաստանի քաղաքացիների շրջանակներում. Այսօր մենք կխոսենք 3-4 հարցերի մասին. Կարևորագույն հարցը, որը ես այսօր ձեզ հետ ուզում եմ քննարկել, կիսվել, ասել իմ կարծիքը, դա պրեզիդենտ Բայդենի, Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի ինտերվյուն. Շատ ուշագրավ է, շատ կարևոր է նաև մեզ համար. Խոսքը գտնում է Իսրայելի մասին, Ուկրաինայի մասին, Միացյալ Նահանգների աջակցությանը Իսրայելին և Ուկրաինային. Բայց ուղղակիորեն առնչվում է նաև մեր շահերի հետ և այն մեծ պրոցեսների հետ, որոնք գնում են աշխարհով մեկ. Մյուս հարցը, որը կարևորագույնն է այսօր, դա Նիկոլ Պաշինյանի այցելությունը Ստրասբուրգ, որտեղ ինքը Եվրոպարլամենտի առջև հանդես կգա. Մեզ համար կյանքի պես է պետք, որ որակը այդ ելույթի, շեշտադրումները լինեն հաջող, որ մեր դիրքերը մի փոքր աշխարհում ուժեղանան. Այդ ելույթից շատ բան է կախված, օրինակ, կհարցակվեն մեզ վրա մոտ օրերս, մոտ շաբաթներս, թե ոչ. Ինչ մեսիջներ ենք մենք ուղարկելու։ Ու ես ուզում եմ սկսել, գիտեք ինչից, վերջի իմ երեկվա ելույթում ես խոսեցի գլոբալ իրադարձությունների մասին, որոնք իրոք վտանգ են ներկայացնում ամբողջ աշխարհի համար, այո, դժբախտաբար հավանականությունը, որ կսկսվի մեծ պատերազմ, որը իր մեջ կներգրավի մի քանի տարածաշրջաններ, ոչ միայն հարավային Կովկաս, մերձավոր արևելքի ելք, ավելի լայն, շատ հավանական է, ինչ ինձ մտահոգում է։ Ու կային մարդիկ, որ ասացին, բայց պարոն Գրիգորյան, ոնց, այո, ինչ որ Իսրայելա Պաղեստինյան հակամարտություն, առանձին ենտեղ Ռուսաստանը ագրեսիա կատարում Ուկրաինայի դեմ, ստեղ Ադրբիջանը հարձակվում է մեր վրա, ոչ, ես իմ ասածը նորից կրկնում եմ, որ ավելի գլոբալ վտանգներ կան, բնդում եմ, որ է տենց է, Աստված տա, որ զարգացումը գնա դեպի դե էսկալացիա, շանսերը միշտ դրա համար կա, կասկած ես չունեմ, որ Չինաստանը, Միացյալ Նահանգները շատ լուրջ խաղացողներ են, իրանք կարողա հանդիպեն ու ընդհանուրը գտնեն, բայց ստեղ կան պետություններ, որոնք շահագրգռված են այդ լարվածության մեջ, օրինակ նույն Ռուսաստանը, օրինակ նույն Թուրքիան, ու չեն էլ թաքցնում սրելու համար, ջարդելու այսօրվա աշխարակարգը, որը հաստատվել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Ու ես կբերեմ հիմա մենակ մի փաստ, որ իմ խոսքերը չեն հենվում միայն այդ այն մասի վրա, որի մասին դուք բոլորը գիտեք։ Գիտեք, որ հիմա բարի բուն իմաստով պատերազմ է գնում Համասի և Իսրայելի միջև։ Այ հենց հիմա բարի բուն իմաստով գնում է պատերազմ Ռուսաստանը, Ուկրաինան, ոչ, ես հենվում եմ նաև
այլ փաստերի վրա։ Դուք գիտեք, որ կա շատ կարևոր պայմանագիր ստորագրված 1996 թվին, որը կոչվում է միջուկային փորձարկումների համապարփակ արգելքի պայմանագիր։ Կա, գիտեք, միջուկային զենքի տարածման պայմանագիր շատ կարևոր, բայց կա նաև այս պայմանագիր, միջուկային փորձարկումների համապարփակ արգելքի պայմանագիր։ Այդ շատ կարևոր պայմանագիր է, որը ստորագրել են ու վավերացրել են 1996 թվից հետո 187 երկիր։ Չեն վավերացրել, չեն ստորագրել Հնդկաստանը, Պակիստանը եւ Հյուսիսային Կորեան։ Դա նույնիսկ հասկանալի է, քանի որ իրանք ոչ օֆիցիալ, բայց բոլորը գիտեն, որ միջուկային զենք ունեն, ու Պակիստանի, Հնդկաստանի դեպքում այդ 100%-անոց ինֆորմացիա է, ու Հյուսիսային Կորեայի դեպքում, գիտեք, կան լուրջ կասկածներ, որ իրոք իրանք ունեն միջուկային զենք։ Չէ, վավերացրեցին, իմիջալս Ռուսաստանը վավերացրեց, բայց չէ, վավերացրեցին Միացյալ Նահանգները, Չինաստանը և Իսրայելը։ Բայց այնուամենայնիվ այդ շատ կարևոր փաստաթուղթ է, որը զսպիչ մեխանիզմներ աշխարհում։ Հիմա ձեզ տեղյակ պայեմ, որ դժբախտաբար այս վերջին ժամանակվա ամերիկա-ռուսական հարաբերությունների սրման պատճառով և նաև այդ թվում այն պատճառով, որ Ռուսաստանը պլանավորում է տակտիկական միջուկային զենք տեղակայել Բելարուսում, Միացյալ Նահանգները հայտարարեցին, որ հետ են կանչում ռատիֆիկացիայի իրանց ցանկությունը կոնգրեսում։ Դուք գիտեք, Միացյալ Նահանգները չեն վավերացրել, բայց պլանավորում էին վավերացնել։ Հիմա իրանք հետ կանչեցին այդ ռատիֆիկացիայի պրոցեսը կոնգրեսում։ Ռուսաստանը պատասխանեց, որ իրանք էլ չեղյալ կհամարեն ռատիֆիկացիան այդ փաստաթղթի, այդ պայմանագրի, որը իրանք վաղուց է ռատիֆիկացրել են։ Ռուսաստանը, ինչքան գիտեմ, ուղակի վաղը սկսում է պետդումային քննարկումներ, որ դուրս գա Ռուսաստանը այդ վավերացման պրոցեսից, քանի որ Ռուսաստանը վաղուց է վավերացրել է այդ պայմանագիրը միջուկային փորձարկումների հետ կապված։ Ինչ եմ ուզում ասել, այս ձևի պրոցեսն էլ ավելի ճիշտ, հավասարակշռված ինֆորմացիա է տալիս մեզ բոլորիս, որ մենք հասկանանք, որ լուրջ է վիճակը, որ մեծ իրադարձություններ, նաև այդ մեծ պատերազմ կարող է լինի։ Աստված տա, որ չի լինի, այդ ուրիշ բան է, բայց գիտեք, երբ որ մեծ պատերազմներ են գնում Ուկրաինայի դեմ, Իսրայելի դեմ, Հայաստանի դեմ, բոլորս հասկանում ենք, որ այդ մի տեղ չի։ Շատերը չգիտեն, որ այսօր շատ ասրվել իրավիճակը Սիրիայում։ Պատկերացնում եք, ամերիկացիք խոցեցին, ոչնչացրեցին մի քանի օր առաջ Թուրքիայի ATS-ը, դրոնը, լուրջ քայլեր են։ Այլ քայլեր արեցին կոշտ թուրքերը Սիրիայի բանակի դեմ, քրդերի դեմ, շատ է լարվել իրավիճակը նաև Սիրիայում, պատերազմական գործողությունները ընդլայնվում են։ Ուրեմն այդ վտանգները կան, բայց դրա մասին մենք պետք է իմանանք, մենք պետք է վերլուծենք, մենք պետք է հասկանանք։ Մյուսը, ինչի մասին այսօր ուզում եմ ձեզ հետ խոսել, շատ կարճ, բայց շատ կարևոր մեզ համար։ Ես միշտ խանդով էի նայում ու լսում, երբ որ կոնֆլիկտային այս կամ այն գոտիներում տարբեր պետություններ տարհանում էին իրանց քաղաքացիներին։ Օրինակ, հիշում եք, երբ որ Ուկրաինայի դեմ ագրեսիան Ռուսաստանի սկսվեց, Միացյալ Նահանգները տարհանեցին Կիևից
ու մյուս շատ ու շատ երկրներ, նաև Եվրոմիության անդամ երկրներ տարհանեցին Կիևից, տեղափոխեցին Լվով իրանց դիվանագետներին։ Կամ երբ որ սրվում էին իրավիճակը Սիրիայում, նույն Միացյալ Նահանգները տարհանեցին իրանց քաղաքացիներին Սիրիայից։ Այդ եղել է 2011-12 թվականներ, երբ որ նոր-նոր Սիրիայում սկսվեց այդ պատերազմը։ Ինչ եմ ուզում ասել, ես անկեղծ ես ասեմ, խանդով էի նայում ու ասում եմ, երբ մենք աճենք այդ մակարդակի, որ մենք էլ սկսենք մտածել մեր քաղաքացիների մասին, բարեբախտաբար դու գիտեք, որ մեր կառավարությունը որոշում ընդունեց, չվերթ պատվիրեց ու հեսա-հեսա պետք է մեր քաղաքացիներին տարհանեն Իսրայելից։ Ափսոս, որ Իսրայելա-Պաղեստինյան հարաբերությունները անցան այս ձևի ծանր փուլ, լայնամասշտաբ պատերազմի փուլ, հումանիտար կատաստրոֆիկ վիճակ է Գազայում, այո, Համասը կատարեց հանցագործություն, մենք պետք է բոլորս դատապարտենք, սպանություն մեծ թվով քաղաքացիական մարդկանց ու շատ մեծ թվով հենց երեխաների, գերի վերցրեցին, պարզ այդ ամեն ինչ դատապարտելի է, կոշտ պատասխանը Իսրայելի, նույնիսկ կարելի է հասկանալ, բայց լայնամասշտաբ այդ հարվածը Գազայի հետ կապված պարզը բերում է լրջագույն իրավիճակի, ու պարզ է, որ մենք պետք է մտածենք նաև մեր քաղաքացիների մասին, որոնք գտնվում էին Իսրայելում, ես ինչ կան հասկանում եմ, դա 200-ից ավել մարդ է, ու մեր կառավարությունը ճիշտ որոշում արեց, պատվիրեց չվերթ, ու ինչքան ես գիտեմ, հեսա-հեսա պետք է մեր քաղաքացիները վերադարձան Հայաստան։ Բայց ես դա դժբախտություն այնտեղ ցավում են, բայց ուրախանում եմ, որ մեր կառավարությունը սկսեց այս ձևի միջազգայինորեն շատ ընդունված քայլեր, երբ որ դու մտահոգված ես քո քաղաքացիների համար, երբ որ դու իրանց փրկում ես, երբ որ իրանք ընկնում են ծանր վիճակի մեջ, ակամա։ Ավելին ասեմ, շատ կարևոր է, որ մեր կառավարությունը Սլովենիայի կառավարությանը աջակցություն են տալիս 50,000 եվրոյով, դու գիտեք, ջրհեղեղ էր այնտեղ ու հետևանքների դեմ պայքարելու համար Հայաստանի կառավարությունը այդ աջակցությունը տվեց։ Գիտեք, գումարը 50,000 այդ մեծ գումար չի, բայց շատ կարևոր գումար է, որ մենք համերաշխ ենք, սոլիդար ենք այս ժողովրդի հետ, որը այս ծանր վիճակի մեջ ընկավ ջրհեղեղի պատճառով։ Սլովենիայի կառավարությունը գնահատում է մոտավորապես 10 միլիարդ դոլարի կորուստներ կապված այս աղետի հետ։ Հիմա անցնում եմ գլխավոր այսօրվա մեզամար թեմայի, երկու թեմաների գլխավոր։ Նախագահ Բայդենի տրված ինտերվյուն, այդ շատ CBS-ին ինքը տվեց են ինտերվյում, շատ կարևոր ուշագրավ ինտերվյու է, ես իրոք համարում եմ, որ մենք պարտավոր ենք ուսումնասիրել այդ ինտերվյուն։ Դա կոգնի նաև մեզ կողմորոշելու Իսրայելա-Պաղեստինյան այդ հակամարտությանը ու Համաս իսրայելական պատերազմ հետ կապված։ Ինչ է ասում պրեզիդենտ Բայդենը, ինքը ասում է, վերջի ժամանակ ես շատ եմ լսում, որ միաժամանակ Ուկրաինային ու Իսրայելի Միացյալ Նահանգները չեն կարող աջակցել մի շարք պատճառներով, նաև այն պատճառով, որ Ուկրաինայի և Իսրայելի հետ կան տարբեր մոտեցումներ, հակասություններ մի շարք հարցերում, նաև այդ թվում Ռուսաստանի ագրեսիայի կոնտեքստում։ Ու նախագահ Բայդենը փայլուն իմ կարծիքով պատասխանեց, ինքը ասեց, որ երկու կոնֆլիկտներն են, տարբեր են, բայց երկուսն են, և ագրեսիան Ռուսաստանի Ուկրաինայի դեմ,
Եվ Համասի հարձակումը Իսրայելի դեմ երկուսն են շոշափում են անվտանգությունը ամերիկյան ժողովրդի։ Ինքը ասում է երկուսն են տարբեր են, բայց շոշափում են Միացյալ Նահանգների ժողովրդի անվտանգությունը։ Օրինակ ինքը ասում Ուկրաինայի դեպքում մեր նպատակը թույլ չի տալ, որ Պուտինը օկուպացնի, գրավի անկախ պետություն Ուկրաինայի պես, որ թույլ չտար, որ ինքը դա անի, քանի որ այդ երկիրը Ուկրաինան գտնվում է կամ ունի ընդհանուր սահման ՆԱՏՕ-ի անդամ պետությունների հետ ու այդ պետությունը ունի միաժամանակ սահման երկար Ռուսաստանի հետ։ Ու ինքը ասում է, պատկերացրեք, եթե Պուտինը իր ուզածի հասնի, օկուպացնի Ուկրաինա, ակնհայտ է, որ դրանով չի բավարարվի ու դա կնշանակի Եվրոպայի մտնելը պատերազմի մեջ։ Ես ինքը կսկսի պատերազմը Եվրոպայի դեմ։ Պատմությունը ինչ է ցույց տալիս։ Ես մի քիչ ազատ ոճով եմ բացատրում պարոն Բայդենի ասածը, որ ավելի մատչելի լինի մեր YouTube-յան ալիքի ակտիվ մասնակիցների համար։ Ինքը ասում է, այդ դեպքում փորձը, հիշում ենք փորձը, որ միշտ եւ առաջի պատերա համաշխարհային պատերազմի ժամանակ, եւ երկրորդ պատերազմի համաշխարհային պատերազմի ժամանակ Ամերիկան ստիպված էր ներգրավել պատերազմների մեջ։ Քանի որ երբ որ տեղափոխվում է պատերազմ Եվրոպա, ակնհայտ է, որ Միացյալ Նահանգներին նեյտրալ մնալ, անկողմնակալ մնալ կամ կողքի կանգնել անհնար է։ Ու ինքը ասում է, ու մենք հենց դրա պատճառով չենք ուզում, որ դա կատարվի։ Հենց դրա պատճառով Ուկրաինային աջակցում են, որ այդ պատերազմը Ռուսաստան Ուկրաինայի դեմ չվերածվի պատերազմի Եվրոպայի դեմ։ Ես մի քիչ փակում եմ, կներեք, բացում եմ փակը գծերը։ Իրոք շատ հետաքրքիր կարևոր վերլուծություն է մտկեր են ասված Միացյալ Նահանգների նախագահի կողմից Ջո Բայդենի կողմից։ Ու ինքը ասում, մենք դա չենք ուզում։ Մենք ուզում ենք համոզվել, որ եվրոպական ժողովրդավարությունները կայուն են, դիմա դրողականություն ունեն։ Եվ ստեղ Ուկրաինայի դերը անչափ կարևոր է։ Եթե Ուկրաինան դիմանա Ռուսաստանի ագրեսիային, ուրեմն ավելի պաշտպանված կլինեն մեր դաշնակիցները Եվրոպայում։ Ես ստեղ պետք է ասեմ, որ այդ մոտեցումները, այդ մտքերը մենք այդ ռեալիզացիան տեսնում ենք ինչքան ուժեղ Միացյալ Նահանգները օգնում են Ուկրաինային, միանշանակ դա երևում է և քաղաքական, դիվանագիտական, ռազմատեխնիկական։ Բայց հիմա Ջո Բայդենը, նախագահ Միացյալ Նահանգների, բացում է փակը գծերը, ինչու հենց այդ քաղաքականությունն են իրանք վարել։ Դες իրանք դեմ են, որ Պուտինը գրավի անկախ պետություն, օկուպացնի։ Ուստեղ ես ինչի մասին ուզում եմ ասել, այդ մեզեր լավ վերաբերվում, դու գիտեք, Միացյալ Նահանգներում նոյեմբերից ռեալ սկսվում է ընտրաշավը ընտրությունների, այո, միջև ընտրությունները նախագահական մի տարի էլ կա, բայց Ամերիկայի, դու գիտեք, այդ պրայմերիս, Ամերիկայի ավանդույթները, որ այդ պրոցեսը ավելի շատ ու շատ ավելի շուտ է սկսվում, բայց միաժամանակ դա նշանակում է, որ վտանգներ ամբողջ աշխարհի համար, բացատրեմ ինչու։ Այդ ընտրությունները կարող են բերել նրան, որ Տրամպի տիպի մարդիկ կարող են գալ Միացյալ Նահանգների իշխանության։ Մենք այդ վտանգը տեսանք, Թրամփը նախագահ էր, Թրամփը ակնհայտ ժողովրդավարությունը անտեսող նախագահ էր Միացյալ Նահանգների, զարմանալի է այս ձևի դեմոկրատական ավանդույթներ ունեցող երկրում, որ Թրամփի պես մարդը գա նախագահ, դուք հիշում եք իր ժամանակ, երբ որ կոնգրեսի վրա հարձակում էր եւ այլ եւ այլ, ինչ եմ ուզում ասել։ Թրամփի վերադառնալը, քանի որ ընտրական պրոցեսը երբ որ սկսվի, ես օրինակ կասկած չունեմ, որ եթե Թրամփի հետ կապված ինչ-որ գործեր չավարտվեն իր
դատական գործեր չավարտվեն նրանով, որ ինքը մեղավոր ճանաչվի, այդ դեպքում ինքը իրանք չի ունենալու առաջադրվել, բայց եթե պրոցեսները երկարատև չավարտվեն, ուրեմն ինքը ազատ հնարավորություն կունենա առաջադրվել նախագահի թեկնածու ու վտանգ կա, որ ինքը կընտրվի, միանշանակ դա աշխարհի դեմոկրատիաների համար դա լրջագույն վտանգ է։ Տեսակ Ջո Բայդենի մտածելակերպը, մոտեցումները, ինչքան տարբերվում են Տրամպի անսպասելի, հիշում եք, երբ որ ինքը Կիմ Չեր Ինի մասին, Հյուսեն Կորեայի դիկտատորի մասին ասելա, վատ տղա չի, Պուտինի մասին ասում էլ մենք իր հետ լավ հարաբերություններ ունեն, դա շատ վտանգավոր է այդ ամեն ինչը աշխարհի համար։ Իմ մեջ հայերը Միացյալ Նահանգների համոզված են, մտածում են դրա մասին։ Մյուս միտքը, որը ուզում եմ ասել ու շարունակել Ջո Բայդենի այդ ինտերվյու տրված CBS-ում, ինքը, գիտեք, շատ հետագրքիր ստեղել բաներ ասեց, մեզ համար շատ կարևոր, ինքը ասեց, որ միանշանակ պետք է ոչնչացնել ահաբեկչական խմբերը և Հեզբոլա, որը գտնվում է Հյուսիսում, դու գիտեք, Հեզբոլան հարձակվում է Լիբանանի տարածքից Իսրայելի վրա, Հյուսիսից, և Համասը, որը հարավից հարձակվում է Իսրայելի վրա, ինքը ասում է, այս տերորիստական, էքստրեմիստական խմբերը, ինքը օգտագործեց բառ էքստրեմիստական, պետք է անպայման ոչնչացվեն, ու եթե պետք է, պետք է մտնել այդ տարածքներ ու իրենց ոչնչացնել, բայց միաժամանակ նայեք ինքը ինչ միտքի ասում, ինքը համարում է կլինի մեծ սխալ, եթե Իսրայելը նորից օկուպացնի Գազայի հատվածը, Գազայի սեկտորը, Պաղեստինի, Գազայի սեկտորը։ Քանի որ ինքը ասում է Համասը, այդ տերորիստական կազմակերպությունը, ահաբեկչական խումբը, չի ներկայացնում Պաղեստինյան ժողովրդին ամբողջությամբ։ Շատ կարևոր է այդ մոտեցումը, գիտեք, իրոք դա անընդունելի է Համասի տերորիստական ակտերը, ցանկացած նորմալ մարդ պետք է դեմ լինի, բայց մյուս կողմից մենք մտածում ենք, բայց ինչով պետք է ավարտվի, այ Բայդենը, որը միանշանակ աջակցում է Իսրայելին, Միացյալ Նահանգները աջակցում են, ես այսօրվա Ջո Բայդենի ադմինիստրացիան միանշանակ, բայց իրանք ասում են այն կարմիրգիցը, իրանք ասում են պետք չի օկուպացիա ենթարկել, դուք հիշում եք, երբ Իսրայելը օկուպացրել 2005 թվին, միջև 2005 թիվը օկուպացված էր Գազան, միջև 2005 թիվը Գազան օկուպացված էր Իսրայելի կողմից, 2005 թվից Իսրայելը փոխեց քաղաքականությունը, ազատեց իր զորքերից Գազայի հատվածը Պաղեստինի և իր այդ տեղերը, որտեղ որ ինքը բնակեցնում էր հրյաներով մասերը Գազայի, որոնք բնակեցվել են, այնտեղից էլ ինքը դուրս բերել հրյաներին, ժողովրդին դուրս բերեց, ինքը այդ քաղաքականությունից Գազայի հատվածում հրաժարվեց, այդ լուրջ դրական քայլ էր Իսրայելի կողմից 2005 թվին, երբ որ դրանից հետո այնտեղ ընտրություններ էին այդ Գազայի հատվածում, այդ ընտրություններում Համաս խմբավորումը կրեց, մինչև հիմա այլ նոր ընտրություններ չեն կազմակերպում, այնտեղ Համասը գրավեց իշխանությունը ու այդ իշխանությունը օգտագործվում է ուժեղանալու ու հարձակվելու Իսրայելի վրա, մենք տեսնում ենք, բայց միտքս ինչում է, Իսրայելը դուրս բերեց իր զորքերը 2005 թվի Գազայից ու Բայդենը նախագահ Միացյալ Նահանգների ասում է պետք չի նորից օկուպացնել, այդ նոր գլխացավանք կբերի, ոչնչացրեք այդ խմբերը ահաբեկչական ու վերադարձեք ձեր Իսրայելի տարածք։ Ինքը ինչ ասեց, որ Միացյալ Նահանգները մեծ հաշվով պատրաստ են
vor ստեղծվի Պաղեստինի պետությունը։ Դուք գիտեք, էլի կան շատ ու շատ երկրներ, որոնք պահանջում են, որ Պաղեստինը ստեղծվի, որպես անկախ պետություն ճանաչվի։ Միացյալ Նահանգները դեմ չեն, բայց իրենք ինչ են ասում։ Այդ դեպքում պետք է Պաղեստինցիները ճանաչեն իրավունք, որ հրեաները ունենան իրենց պետությունը։ Դուք գիտեք, ոչ բոլորն են համաձայն, որ Իսրայելը գոյություն ունենա, ու ստեղ է, որ ինքը ասում է, որ ես համոզված եմ, որ Իսրայելում հասկանում են, որ այս ձևի կոշտ դիրքորոշում ոչ բոլոր պաղեստինցները ունեն, շատ ու շատ պաղեստինցիներ չեն կիսում Համասի դիրքորոշումը։ Գիտեք, այդ շատ ու շատ լուրջ մեսիջներ են աշխարհի համար։ Ես պետք է ասեմ, որ նաև Եվրոմիությունը արեց հայտարարություն, բոլոր 27 երկրները Եվրոմիության համաձայնվեցին անել հայտարարություն իօգուտ Իսրայելի, որ Իսրայելը իրավունք ունի ինքնապաշտպանվելու, բայց ասեցին պարզ է, որ այդ քայլերը պետք է արվեն միջազգային նորմերի համապատասխան, և անպայման պետք է հարգվի միջազգային հումանիտար իրավունքը։ Դու գիտեք, Իսրայելը սկզբից և ջուրը, հոսանքը, այդ ամեն ինչ փակեց Գազայի հատվածի համար, վերջի ժամերը մի քիչ թուլացրեցին այդ ճնշումը, ինչքան գիտեմ այնտեղ փոփոխություններ այդ քաղաքականության կատարվել են, քանի որ միջազգային հանրությունը ու առաջերտին Եվրոմիությունը ու Միացյալ Նահանգները առաջարկում են Իսրայելին այդ հումանիտար ճգնաժամը չսրել այս աստիճանի։ Ու հիմա ես ասնում եմ վերջին շատ կարևոր հարցին այսօրվա, մեծ ու կարևոր, ու դու կհասկանաք, ինչու ես խոսեցի Ջո Բայդենի ինտերվյուի մասին, ինչու ես հիմա ձեզ ներկայացրեցի Եվրոմիության դիրքորոշումը ու հայտարարությունը պաշտոնական, որը հնչեցրեց այսօր Շարլ Միշելը, որ Իսրայելը իրավունք ունի ինքնապաշտպանվելու։ Այդ հայտարարությունները անչափ կարևոր է նաև մեզ համար, ու հիմա կհասկանանք, ինչու ես իմ այսօրվա ելույթը սկսեցի այս փաստերից, Ջո Բայդենի ելույթը, հայտարարությունը Եվրոմիության պետությունների, Իսրայելը Պաղեստինյան այս պատերազմի ժամանակ, ավելի ճիշտ Համասի պատերազմի Իսրայելի դեմ։ Ես գալիս եմ նրան, ինչի մասին պետք է խոսի Նիկոլ Փաշինյանը Ստրասբուրգում։ Դու գիտեք, ուղակի մնաց 2 օր։ Ստրասբուրգյան ելույթը Նիկոլ Փաշինյանի կլինի օկտեմբերի 18-ին Եվրոպարլամենտի առջև։ Ու ես ուզում եմ մի քանի մտկերով կիսվել մեր կառավարության հետ, ու հույսով եմ իրանք ուշադիր լսում են մեզ, ու այդ առաջարկները նաև կնայեն։ 2 օր մնաց, ու իմ կարծիքով կառավարությունը պատրաստում է ելույթը Նիկոլ Փաշինյանի, միջև հետ ես արել եմ մի շարք առաջարկություններ, հիմա կկրկնեն, բայց շատ կարևոր է նոր մասը, որը ես առաջարկում եմ։ Ինչու? Քանի որ Իսրայելի դեմ այդ ահաբեկչական լայնամասշտաբ հարվածը, Իսրայելի բավական կոշտ պատասխանը, հումանիտար ծանրագույն վիճակը Գազայի սեկտորում, նույն Սիրիայում սրումը, նույն հարձակումը Հայաստանի վրա Ադրբեջանի կողմից, պահանջում են և զուգահեր, որ անցկացնի մեր վարչապետը այդ ելույթի ժամանակ Նիկոլ Փաշինյանը, և շատ կարևոր է սկզբունքային դիրքորոշում ցուցաբերել, որտեղ ենք մենք, ում հետ ենք մենք։ Ելույթում բոլորը կսպասեն ընդհանուր խոսել ժողովրդավարության մասին, այս ֆոնի վրա ինչ կատարվում է հիմա աշխարհում, և Իսրայելի շուրջ, և Ուկրաինայի շուրջ, և Սիրիայի շուրջ, և Հայաստանի շուրջ, անիմաստ է։ Ու ես առաջարկում եմ վարչապետին, պարզ է, ինքը պետք է ասի մի քանի խոսք ժողովրդավարության զարգացման մասին Հայաստանի ներսում, պարզ է դա։
մի քանի դրական խոսքեր ռեֆորմներից, բայց ես պետք է լինի փոքր մասը իր ելույթի, ասենք 2-3 րոպեին պետք է դրան տրամադրի։ Երկրորդ մասը կարևորագույն, որի մասին ենք պետք է խոսի։ Անպայման այդ կտորը պետք է լինի Իսրայելիա Պակիստանյան հակամարտություն կամ Համասի հարձակումը Իսրայելի վրա։ Ինքը անպայման պետք է ասի, որ Հայաստանը միանում է Եվրոմիության 27 երկրների հայտարարությանը, որը արվեց այսօր, հոկտեմբերի 16-ին։ Այդ հայտարարության մեջ շատ կարևոր բարեր կան։ Անհապաղ և անվերապահորեն ազատել բոլոր գերիների։ Ես Նիկոլ Պաշինյանը պետք է շշտի։ Ասի մենք այդ հայտարարությունը միանում ենք, ու այս մասը այդ բարերը կարդա, անհապաղ և անվերապահորեն ազատել գերիներին։ Ուստեղ ինքը պետք է զուգահեռ անցկացնի այն գերիների հետ, որոնք կան Բաքվում, ձերբակալված Ալիևի կողմից։ Ուստեղ պետք է Ադրբեջանի ռեժիմը համեմատվի Համասի հետ։ Ու ասվի, որ այ ոնց մենք բոլորս դատապարտում ենք Համասի տերորիստական, ահաբեկչական ակտերը երեխաների դեմ ուղված, կանանց դեմ ուղված, այ նույնը մենք դատապարտում ենք Ադրբեջանի քաղաքականության մեջ մեր դեմ ուղված։ Այդ զուգահեռը պետք է անցկացվի։ Միանալով այդ հայտարարության զուգահեռը պետք է անցկացնի։ Մյուսը, անպայման միանալ այդ հայտարարության մեջ այն խոսքերին, որ Իսրայելը իրոք իրավունք ունի ինքնապաշտպանության։ Ու միաժամանակ ասել, մենք կիսում ենք Եվրոմիության այն կարծիքը, որ այդ ամեն ինչը պետք է արվի միջազգային նորմերի համաձայն ու միջազգային հումանիտար նորմերի համաձայն։ Այդ դեպքում Արաբական աշխարհը չի նեղանա։ Մի կողմից մենք ասում ենք, մենք Եվրոպա ենք, մենք ժողովրդավար ենք, մենք կիսում ենք արժեքները Միացյալ Նահանգների, Կանադայի, Եվրոմիության, Ավստրալիայի, Նոր Զելանդիայի, Ճապոնիայի, կիսում ենք իրենց հետ։ Միաժամանակ մենք ասում ենք հակահարվածները, որոնք անպայման պետք է լինեն, բայց չափ ու սահման ունենան։ Որ հումանիտար ճգնաժամը Գազայում չանցնի այդ կրիտիկական կարմիր գիծը։ Անպայման այդ ելույթում Նիկոլ Պաշինյանը պետք է հղումանի պրեզիդենտ Բայդենի և իր մտքերի վրա կապված Գազայի հետ, որ այո, Իսրայելը իրավունք ունի իրան պաշտպանել։ Ցանկացած անկախ երկիր, եթե իր տարածքի վրա հարձակվում են, իր քաղաքացիների սպանում են, իրավունք ունի ինքնապաշտպանվելու։ Ես դեռ վիճելու բան չեմ տեսնում, բայց միաժամանակ նույն նախագահ Բայդենը ասեց, որ չի կարելի այդ հումանիտար ճգնաժամը այդ մասշտաբի հասցնել և սխալ է նորից օկուպացիա անել Գազայի։ Դու պաստորեն հավասարակշռված դիրքորոշում ունես շատ մոտ դեմոկրատական աշխարհի տեսակետի, միաժամանակ, որը չի առաջացնի դժգոհություն արաբական աշխարհում։ Պարզ է, դու ասում ես, արաբ ժողովուրդը խաղաղություն է ուզում։ Մենք էլ Հայաստանս էլ չենք նույնացնում Համասը, Հեզբոլան, չենք նույնացնում արաբ ժողովրդի հետ կամ պաղեստինցիների հետ։ Մյուս առաջարկները, որոնց մասին ես խոսել եմ, կարող եմ կրկնել, իրենք շատ կարևոր են։ Այդ առաջարկությունները կամ քայլերը լավ կլիներ մենք անենք միջև ամսի 18-ը, շատ քիչ ժամանակ մնաց, հիշում ենք, ես առաջարկում եմ հայտարարել, որ մենք դուրս ենք գալիս հապկից, օրինակ, այդ հայտարարությունը շատ կարևոր դեր կարող է խաղալ։ Չեմ ասում այդ նիստում ելույթի ժամանակ ասել, միջև գնալը Նիկոլ Պաշինյանը կարող է իր Twitter-յան էջում կամ Facebook-յան էջում դրա մասին ասի։ Կամ
ռուսական հերոստալիքների փակման մասին։ Անպայման ինր ելույթում առանձին տողով, ոչ միայն այն կոնտեքստով, որ Եվրոմիության մենք միանում ենք հայտարարության, Եվրոմիության այդ իսրայելա-պաղեստինյան հարցերի հետ կապված, նաև առանձին տողով ասել, որ Ալիևը, ռեժիմը Բաքվի վերցրեց գերի հայերին բավական մեծ տվով ու այդ քայլերը շատ նման են աղաբեկչական քայլերի, երբ որ հիվանդ 70 տարեկան մարդուն շտապ օգնությունից կարմիր խաչի հանում են ու տանում են բանդ Բաքու, հասկանում ենք, դա էլ է տերորիստական ակտ, աղաբեկչական ակտ, ու այս զուգահեռներ անպայման պետք է անցկացնել հենց այն վիճակի հետ, որը այսօր կա Իսրայելում, երբ որ Համասը, աբեկչական խումբը, նույնատիպ քայլեր անում է Իսրայելի և այլ երկրների քաղաքացիների դեմ։ Ցավով պետք է ասեմ, որ պարզվեց ոչ թե 100, այլ գրեթե 200 գերի կա Համասի ձեռքում, 200 մարդ, այնտեղ կան քաղաքացիներ տարբեր երկրների, նաև Միացյալ Նահանգների, բայց մեծ մասը Իսրայելի քաղաքացիներ են ու մեծ մասը երեխաներ են, մեծ մասը։ Ինչ եմ ուզում ասել, այս զուգահեռները շատ կարևոր է անցկացնել ելույթի ժամանակ, ու այս ելույթի ժամանակ դա նաև շատ կարևոր է, քանի որ ուշադրությունը շատ մեծ կլինի այս Համասի աղաբեկչական ակտերը, Հեզբոլայի, Իսրայելի դեմ ոնց են գնահատում Հայաստանում։ Դուք գիտեք, մեր արտգործնախարարությունը առաջի արձագանքը որն էր, որ մենք ցնցված ենք, որ այս ձևի բռնություններ տեսնում ենք, առաջի ռեակցիան նույնիսկ իմ կարծիքով ճիշտ էր, այս ձևի կիսա անորոշ ասել, քանի որ նոր սկսվեց այդ բախումները, շատ քիչ ինֆորմացիա կար, բայց շարունակել այդպես սխալ է, ես համարում եմ, որ անհրաժեշտ է ճշտել մեր դիրքորոշումը, ու եթե մենք ուզում ենք աջակցություն ստանալ, ու առաջերտին արևմուտքից, քանի որ ուրիշ տեղերից աջակցություն ստանալը անհնար է, բոլորը ուրիշները, ավտորիտար ռեժիմները ուղղակի մեր դեմ են, այդ պատմությունը դուք գիտեք, չեն կարկանի, ու եթե մենք ստեղ ուզում ենք լուրջ աջակցություն ստանալ, ելույթը պետք է շոշափի նաև այս ձևի հարցեր, որոնք ես հիմա ձեզ ասեցի։ Ավելին ասեմ, եթե մենք ուզում ենք բանակը վերանորոգել, եթե մենք ուզում ենք ժամանակակից տեխնոլոգիաներ բերել աշխարհում, դրանք կան միայն արևմուտքում, միայն արևմուտքում, ու արևմուտքը պատրաստ է աշխատել, մյուսը չխապենք իրար, Ալիևի գնալը Բրյուսել հոկտեմբերի վերջին, դուք հիշում եք, Շարլ Միշելը նախաձեռնում է Ալիև Փաշինյան հանդիպումը իր միջնորդությամբ, Ֆրանսիան, Գերմանիան չի լինի, որ Ադրբեջանը չխուսափի այդ հանդիպումից, բայց պարզ ձեզ ասեմ, Ալիևը իմ կարծիքով շատ քիչ հավանական է, որ կգնա, քանի որ ինքը ասում է, չէ, ֆորմատները պետք է լինեն Ռուսաստանի հետ, Ռուսաստանը մեզ աջակցում է, ջարդում է հայերին, ես ուզում եմ, որ Ռուսաստանը լինի, ուրեմն հավանականությունը, որ ինքը կգնա, ցածր է, բայց շատ բան կախված է Նիկոլ Փաշինյանի ելույթից, եթե այդ ելույթը հաջող լինի, Ալիևը վազելով կգնա Բրյուսել, ինքը կվախնա մերժել, ինքը կտեսնի, որ Գրանադայի հանդիպումից հետո ակնհայտ հաջողություններ կային մեզ համար, ու հիմա եթե Նիկոլ Փաշինյանը ելույթը կլինի իմ ասացի պես, որ մենք ընտրեցինք մեր ուղղությունը, ես այդ վեկտորը ընտրել, ես սխալ եմ համարում այդ բարերը օգտագործել, դրա ինչ-որ արձագանքեր է տալիս նեգատիվ, ոչ, մենք ընտրեցինք մեր ուղղությունը, որ դառնանք ժողովրդավար, ավտոմատ դա նշանակում է, որ արևմուտքի հետ ակտիվ պետք է աշխատենք, այդպես մենք պետք է ասել, ու այնտեղ պետք է դա երևա, եթե լինի նորից տատանումներ, դե մենք դեմ չենք կողմորոշվի, պնդում եմ մեզ համար հետևանքները կլինեն շատ լուրջ,
շատ ծանր, բայց շանս կա խուսափել դրանից։ Ադրբեջանը պատրաստ է ամեն ինչի, չեն թաքցնում, չեն տան բաց ասում են, այս պետք է տակ, քիչ է, ինչ մենք վերցրեցինք, էլի պետք է բաներ տակ, բայց շանս կա կանխել այդ լկտի պահվածքը, եթե մենք այնտեղ հանդես գանք լուրջ ելույթով, ելույթ, որը ցույց է տալիս, որ մենք դեմոկրատական աշխարհի հետ միասին ենք, մենք կիսում ենք այդ արժեքները, ոչ թե խոսքերով, այլ մեր սրտներում են այդ արժեքները, որ տերորիզմը մեզ համար չկա, ահաբեկչությունը, մենք խիստ դատապարտում ենք, որ ժողովրդավարությունը, մարդու նկատմամբ հարգանքը, այդ մեր սրտներում է, հասկանում եք, իրանք պետք է դա զգան, ու ելույթում շանս կա փոխանցել դա, որ մենք դեմ ենք պատերազմով լուծել հարցերը, որ մենք հարգում ենք մարդկանց հումանիտար իրավունքը, ու մենք ասում ենք, Իսրայել, դու իրավունք ունես պաշտպանվելու, բայց կներես, չափը մի անցի, քանի որ Գազայում ապրող պաղեստինցները շատերը չեն կիսում Համասի կարծիքը, ես վերջի ժամանակները լսել եմ, որ ասում են, բայց իրանք ընտրված են, ոչ, ընտրությունները կայացել են միայն 2005 թվին, դրանից հետո զավթել է Համասը իշխանությունը Գազայի հատվածում Պաղեստինի։ Ու ես ուզում եմ ավարտել իմ ելույթը մեկ-երկու հարցի ձեր պատասխանելով, քանի որ հրատապ հարցեր կան, Անի Ավագյանը ինձ ասեց, պարոն Գրիգորյան, դուք ձեր ելույթում ասեցիք, որ ինչ որ բան ադրբեջանցիք ստորագրեցին Բիշկեկում, բայց Ալիևը ինչքան գիտեմ չի ստորագրել։ Այո, Անի Ավագյանը ճիշտ է, Ալիևը Բիշկեկում այդ ընդհանուր հրճակագիրը չի ստորագրել, քանի որ այնտեղ անորոշ էր այդ իսրայելա-պաղեստինյան ձևակերպումները, ու պարզ է ինքը քիպ աշխատում է Իսրայելի հետ, ինքը չէր ուզում ստորագրել, որ Իսրայելը չնեղանա, ինքը շատ ճիշտ քայլերից, բայց ես խոսում եմ այն հայտարարությունը, որը ստորագրեցին արդ գործնախարարները, իմ տվյալներով Ադրբեջանը այնտեղ չմերժեց ստորագրել, դա էլ պետք է ստուգել, բայց իմ տվյալներով չեն մերժել, ուրեմն ես հենվում եմ միայն այն հայտարարությանը, որը արել են արդ գործնախարարների մակարդակով։ Ես ավարտում եմ իմ ելույթը, շնորհակալ եմ, խնդրում եմ բաժանորդագրվեք, դուք տեսնում եք մեր աշխատանքը ինչքան էֆեկտիվ է գնում, ինտենսիվ է գնում, օգտակար մտքերով մենք կիսվում են, գիտելիքներով, որը ուժեղացնում է սփյուռքայությունը, սփյուռքայությունը ակտիվ է աշխատում, ուղղակի փրկում է այսօր Հայաստանի սուվերենությունը, անկախությունը, փրկում է այսօր արցախահայության գոյությունը, այո, դժբախտաբար զարգացումները այդպես գնացին, որ հիմա իրանք գտնվում են ստեղ, բայց այդ աշխատանքը սփյուռքայության ընդհանուր շատ կարևոր դեր է խաղում ու շատ դրական, ու ես շատ շնորհակալ եմ, Հայաստանի հասարակությունը ակտիվացավ, այդ ամեն ինչը մենք պետք է զարգացնենք, շնորհակալություն ուշադրության համար։